Ամենամասշտաբային գրոհը պատերազմից ի վեր 400 անօդաչու թռչող սարք։ Այս գիշեր կրկին բոցավառվել է Մոսկվայի մարզի երկինքը։ Ռուսաստանի մերձ Մոսկովյան շրջանի մի շարք բնակավայրեր ենթարկվել են ուկրաինական հարյուրավոր անօդաչուների ինտենսիվ հարձակման։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է հոբ համակարգը ռուսական 16 շրջանի երկնքում խոցել է 381 սարք։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինը նշել է 85 ԱԹՍ ոչնչացվել է Մոսկվայի մատույցներում։ Մերձ Մոսկովյան շրջանում անօդաչու թռչող սարքերի ընկնելու հետևանքով հրդեհներ են բռնկվել, վնասվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ, բազմաբնակարան շենքեր եւ առևտրային օբյեկտներ, նաեւ մասնավոր բնակելի տուն կան տուժածներ։ Ուկրաինական անօդաչուներից մեկը գրոհել է Wildberries-ի ամենախոշոր պահեզներից մեկը, հրդեհվել է ինդուստրիալ պարկը։ Հարձակման ենթարկված օբյեկտներում տարհանում է իրականացվել։ Атаки пошли, атаки, люди бегут. Գրոհներ են սկսվել, մարդիկ փախչում են, այն կողմում սև ծուխ է բարձրանում, պահեզներից մեկը պայթեցրել է։ Ահա, ԱԹՍ-ն թռչում է։ Ուկրաինան գրոհել է նաև Ստավրոպոլի մարզի 3 նավթաբազաները, հզոր պայթյուններ են եղել, մասշտաբային հրդեհներ բռնկվել, հայտարարել է Ուկրաինայի նախագահ Զելենսկին։ Шановні українці, українки, зараз ще триває. Շարունակում ենք ճշգրիտ արձագանքել ռուսական հարձակումներին։ Ուկրաինայի հերահար հարվածները հասել են թիրախների, որոնք աջակցում եւ ֆինանսավորում են ռուսական գրոհները։ Զելենսկին հայտնել է Սև ծովի ավազանում հարվածել են Ռուսաստանի իր ձևակերպմամբ ստվերային նավատորմին պատկանող 3 տանկերի։ Դրանց թվում է նաև Ավերոն, որն ըստ Ուկրաինայի անվտանգության ծառայության մեծ յոթնյակի եւ Եռամիության սահմանած նավթային էմբարգոյի ընթացքում ռուսական հում նավթ է տեղափոխել։ Ուկրաինան ոչ միայն օդային, այլև ցամաքային գրոհներ է կազմակերպում։ Ստավրոպոլի մարզում կանխվել է հերթական ահաբեկչությունը։ Ռուս ուժայինները բերման են ենթարկել ուկրաինական հատուկ նշանակության ծառայության գործակալի, որը ըստ ռուսական համապատասխան մարմինների ծրագրել էր պայթեցնել Ռուսաստանի հատուկ ռազմական գործողությունների մասնակցի ավտոմեքենան։ Իրավիճակը պայթյունավտանգ է ոչ միայն ռուս-ուկրաինական սահմանին, այլև Ուկրաինայի ներսում։ Երկրի մի շարք բնակավայրերում 4-րդ օրն է բողոքի ակցիաներ են ընդդեմ Զելենսկու որոշումների։ Ակտիվիստները պահանջում են Միխայել Ֆյոդորովին վերադարձնել պաշտպանության նախարարի պաշտոնին եւ պաշտոնանկ կանել Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր հրամանատար Ալեքսանդր Սիրսկուն։ Զելենսկին չի կարող անտեսել մեր պահանջը, եթե նա ականջալուր չլինի, բողոքի ակցիաներն ավելի մասշտաբային կդառնան։ Մենք ցանկանում ենք փոփոխություններ իշխանության օղակներում։ Սիրսկին պետք է փոխարինվի, նրան ոչ ոք չի վստահում։ Ցուցարարները պնդում են փողոց են դուրս եկել, որպեսզի փոխեն Զելենսկու հիմար որոշումները, որոնց հետևանքով Ուկրաինան քանդվում է ներսից։ Ռուսաստանը եվրոպացի քաղաքական գործիչներից շատ քննարկումներ է լսում Մոսկվայի հետ երկխոսությունը վերսկսելու վերաբերյալ, սակայն դա իրական քաղաքականության չի վերածվում, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Վերջին օրերին ԱՄՆ-ի ու Ռուսաստանի արտաքին քաղաքական դիվանագիտական գերատեսչությունների միջև տեխնիկական շփումներ են իրականացվում։ Եթե արտաքին գործերի նախարարների մակարդակով լինի շփում, մենք դա միայն կողջունենք։ Արդեն 5-րդ տարին շարունակվող ռուս-ուկրաինական պատերազմը կարծես հոգնեցրել է Արևմուտքին։ Բրիտանական Times-ը գրել է, որ Գերմանիայի հրետորաբանությունը փոխվել է ռուսների հետ բանակցելու օգտին։ Թեպետ ինչպես Պեսկովն է պնդում, դրա համար Բերլինից գործնական քայլեր դեռևս չեն նկատել։ Մարիկ Օստանյան, Էպիկենտրոն։